Այ որ մեր երկրում նույնպես այդ պոպուլյար ժանրերը մի կողմ անցնեին եւ թողնեին որ հնչի իսկապես պրոֆեսիոնալ երաժշտություն։ Այսօր ապրիլի 1-ին Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը շփվել է հանրահայտ Comedy Club նախագծի անդամների հետ, որոնք պետության ղեկավարին iPad են նվիրել իրենց ելույթների տեսագրություններով։ Նախագահի Մերց Մովսկոֆյան Գորկի նստավայրում կայացած հանդիպմանը մասնակցել են նաև հայ շոումենները Գարիկ Մարտիրոսյանն ու Միխայել Գալուստյանը, շփումը սկսվել եւ ավարտվել է կատակներով։ Եվ դարձյալ օրվա խորհրդի մասին այսօր պետք է շատ ժպտալ Հայաստանում ապրիլի 1 արդեն 6 տարի հայտարարված է հումորի օր։ Հումոր բառը հին հունարենից է, բժշկության մեջ մարդու ինքնազգացումը բնորոշվում էր 4 հեղուկի հարաբերակցությամբ՝ արյուն, ավիշ, դեղին և սև լեղի, որոնց հին հույները տվել էին հավաքական անվանում՝ հումոր։ Այս հեղուկի հարաբերակցությունն ու ներդաշնակությունը որոշում էր մարդու առողջությունն ու ինքնազգացողությունը։ Տարվա 91-րդ օրը եւ ամբողջ աշխարհում 365 օրերի պաշտոնապես հայտարարված միակ հումորային օրը աշխատանքային է։ Խենթ ապրիլից մինչև հիմարացնելու օր, հումորի տոն ու Փուասոն Դավղիլ, բոլոր երկրներում միևնույն տոնի տարբեր անվանումներն են։ Ամբողջ աշխարհում միայն Իրանում է, որ տոնական օրը շարժական է։ Նովրուզի 13-րդ օրն է թույլ տրվում կատակել եւ ոչ ավելի։ Մարդը երջանիկ է զգում Իրան, երբ ծիծաղում է, իսկ մեզ հայտնի է, որքան շատ մարդ երջանիկ պահեր է ունենում իր կյանքում, այնքան ավելի լիարժեք է լինում իր կյանքը։ Երանի միայն անընդհատ ժպտային ու կյանքի դժվարություններին վերաբերվեին հումորով։ Հոգեբանի ցանկությունն ապրիլ 1-յան չէ։ Պարզապես այդ դեպքում մարդիկ այլևս հոգեբանի կարիք չէին զգա։ Ոչ միայն գարնան երկրորդ ամսվա առաջին օրը, այլ տարին բոլոր եւ ամբողջ կյանքում հումորի զգացողությունն է, որ պաշտպանական ռեակցիա է հանդիսանում կոնֆլիկտներում։ Այնինչ հնարավոր չէ ասել ամենալուրջ խոսակցության ժամանակ, թեթևությամբ շարադրվում է ամենակարող հումորի շնորհիվ։ Որքան ավելանում են դժվարությունները, այնքան կարծում եմ ավելանում է հումորը, որպեսզի մեզ օգնի այդ դժվարությունների դիմակայելու։ Քաղաքականությունը կենցաղն ու էրոտիկան միայն ծաղրանկարներով եւ ծաղրի միջոցով։ Ծաղրանկարիչ Արզոն հումորանում է նույնիսկ իր ստեղծագործությունների միջոցով։ Նրա հայացքները զետեղված են ծաղրանկարներում։ Ծաղրանկար դու կարող ես շատ բան ասել, իսկ նկարով այդքան չես կարող խոսել, որտեղ նկարի մեջ կարող ես մի գեղեցիկ ասել։ Իսկ ծաղրանկար դու արտահայտում ես այն ցավը, այն ճշմարտությունը, որ կա այսօր իրականում։ 12 հայ ծաղրանկարիչների 200-ից ավելի աշխատանքներում իրական կյանքն է ծաղրանկարների միջոցով։ Փնտրեցին ի վերջո հումորային 100 լուսանկար եւ քանդակ պեղեցին։ Աշխատանքների հումորային աստիճանը ցուցահանդեսի կազմակերպիչը չի կարողանում որոշել։ Հումորը ճաշակ է, որն ընկեր չունի, բայց խոստովանում է, որակ անպայման պետք է ունենա։ Իմ համար ինչ-որ մի նկարն է ծիծաղելի, մի ուրիշ մարդու համար մի ուրիշ նկար։ Հենց հումորի փնտրտուքն ու կատարելությունը Նարեկին ու ընկերոջը Սերգեին ստիպեցին կատակի նշուլներն իմի բերել վիրտուալ կյանքում։ Արմ Կոմեդի ինտերնետային տիրույթի հեղինակները հրաժարվել են արդեն գոյություն ունեցող հայկական ու տարածաշրջանային հումորից եւ անցել են ամերիկյան շոուների ձևաչափին։ Հենց նույն ոճով սքեթչերն արդեն հայտնվել են ինտերնետում, հետո նաեւ հեռուստատեսությունում։ Սխալ ընկալում կա, որովհետեւ որ ասեմ ամերիկյան հումոր հիմնականում նկատի ունեն տորտ շպրտելը երեսին, ես նկատի ունեմ Ջորջ Կարլինին, Ջոն Ստյուարտին, որոնք ընդհանրապես համաշխարհային հումորի ասպարեզի ամենահայտնի դեմքերն են։ Այս տարվա ապրիլ 1-յան հումորները սցենարով եւ ոճով չփորձեցին տարբերվել նախորդ տարիներից։ Հայկական ամենատարածված հումորները Երևանյան փողոցներում։ Հումոր չեմ արել, կոնկրետ խոփել եմ, որ մենք վաղ քնություն չունենք, բայց ունենք։ Հայկական ամենատարածված հումորները դες որոնք են։ Այդ է շորի վրա բան կա։ Իմ հարազատ մարդկանցից մեկը ասաց, որ ինքը սրտի առատ ունի ու որ ծանր է, ինքը լաց է։ Այսօր հասել եմ գնալ բժշկի ու ինձ ասել են, որ հերթական աղջիկն եմ ունենալու, եթե դա կարելի է կատակ դիտարկել։ Գոնե կյանքը երկարացնելու համար ժպտալ ամեն դեպքում հարկավոր է, հոգեբանները նկատում են, կատակել անպայման, միայն թե առանց վիրավորելու, ամեն դեպքում ապրիլի 1-ը տոն է։ Տիգրան Դանիելյան, Գոհար Մանուկյան, Արման Ղարիբյան, Հայլուր։ Բարձր տրամադրությունը մաղթում մնացեք առաջինի հետ հաջողություն։